երիտասարդ քարերը գործել են մոտ 2000 տարի առաջ, սակայն այն շարունակապես գործել է 5500 տարվա ընթացքում։ Քարահունջը հաստատում է, որ ավելի քան 7500 տարի առաջ եղել է բարձր զարգացած քաղաքակրթություն։ Ընդ որում հիշենք, որ մինչև 5000 տարի մեզանից առաջ դեռ ոչ մի քաղաքակրթություն գոյություն չի ունեցել ոչ Միջագետքում, ոչ Եգիպտոսում և ոչ էլ այլտեղ։ Հայաստանն իր քարերով երկրի գիրքն է, որով բան են սովորել առաջին մարդիկ։ Օսիպ Մանդելշտամ։ Իրականում, ի՞նչ կարող էին սովորել 0.5-ից մինչև 3 մետր բարձրությամբ, մինչև 10 տոննա կշռող բազալտե քարերից, որոնք ժամանակի ընթացքում էրոզիայի են ենթարկվել և ծածկվել մամուռով։